Լավ է, ո՞նց եք։ Դուք ո՞նց եք։ Նորմալ է։ Պարոն Քոչինյան, մի երկու հարց կարելի է ձեզ։ Իհարկե։ Ինձ հետաքրքիր է, դուք ո՞նց եք կարծում, Հայաստանի Հանրապետությունում ուժեղ, դուխով կամ հպարտ քաղաքացի մնացել է։ Իհարկե, լիքը։ Հա։ Չէ, բացի ձեր ղեկավար Դուք, օրինակ։ Ես вообще դուխով չեմ։ Ինչի չի զգացում, որ արդեն հպարտ էլ չեմ։ Ինչի։ Ես իմ երկրում, իմ քաղաքում դուխով ու հպարտ Ինչի։ Լավ է, եղբայր։ Իսկ ո՞նց եք մտածում։ Արդեն ես ձեր հարցեն այս գնով խաղաղությունը ինչ գնով։ Նորմալ է։ Ինչ գնով։ Ինչ գնով որ այս խաղաղությունը միշտ խաղաղությունը ձեռք ենք բերել, անկախություն ենք ձեռք բերել, պետություն ենք ձեռք բերել։ Մենք ֆորպոստից, մենք վասալից, մենք հպատակից դառել ենք պետություն, դառել ենք քաղաքացի։ Չէ, ինչ գնով, ինչ գնով։ Ինչ գնով, ինչ գնով։ Եթե մի ամեն օր ինձ ծեծեք, օրինակ, ամեն օր, ու ես սկսեմ դրանից հետո ձեզ ամեն ինչ տալ, պարզ է, չեք ծեծի, Եթե Շվեյկը էլ եմ ասում, ասում էր, եթե իմ մորաքույրը տղամարդ լիներ, ես նրան քեռի կասեի, լավ է։ Ահա։ Բարև ձեզ։ Չուզեց մեզ հետ խոսել։ Շինարարություն։ Նկատի ունեք, մենք ինչ պետք է ինչ ալնելու մեր վիճակը էս է Ռուսաստանի հետ։ Դա ե՞րբ է տեղի ունեցել։ 3 օր առաջ են ինձ ուղարկել։ Ինչի՞։ Որովհետև երևի անձնագրի մեջ պրոբլեմ ա եղել իրավական։ Չէ, պրյամո ռուսներն ասում են, որ պետք չէր, որ մեր հետ, ասում է, մեր բանի հետ, Պուտինի հետ պետք չէր այդենց խոսալ։ Այդենց են ասում, հիմի ոնց հասկանանք ինչ ալնելու, մեռնելու ենք, տեսաղ։ Եղբայր, նախ կենդանի